Սպարտակ Գևորգյանը գյուղի շտապ օգնությունն է, ում համակարգիչը փչանում է, Սպարտակի մոտ են տանում։ Նա ծրագրեր է տեղադրում, թարմացնում ու նորոգում է դրանք։ Համակարգիչն եմ անընդհատ նորոգում, անվճար, առանց ինչ-որ բանի, ընկերներիս եմ օգնում որոշ հարցերում։ Մի քանի ժամով Սպարտակը հետաձգել է բոլոր գործերն ու շտապել Երևան։ Արթիկցի տղան մեդալի հետևից է եկել։ ՏՏ ցանցային համակարգի կառավարում անվանակարգի ոսկե մեդալակիրն է։ Պետք է մրցման ժամանակ ինչ-որ հանձնարարություն կատարենք, համակարգիչների վրա VirtualBox-ի կարգավորումներ բերել։ Մասնագիտական հմտությունների համար ոսկե մեդալ է ստացել նաև Տիգրան Սիմոնյանը։ Երևանի ինֆորմատիկայի քոլեջի սանը արդեն երկու մեդալ ունի, երկուսն էլ վեբ կայք պատրաստելու համար։ Պատրաստել էի տուրիստական կազմակերպության կայք։ Կայքի մեջ գնահատվում էր և դիզայնը, և կայքի կոդի որակը։ Հայաստանի հմտություններ ազգային մրցույթն այս տարի ներառել է երեք մասնագիտություն՝ մեխատրոնիկա, վեբ դիզայն և ՏՏ ցանցային համակարգի կառավարում։ Համաշխարհային հմտություններ միջազգային մրցույթին Հայաստանը միացել է 3 տարի առաջ։ Արդեն իսկ մասնակցել ենք երկու միջազգային մրցույթների՝ 2013 թվականին կայացած Լայպցիգի մրցույթին և այս տարի օգոստոսին Սան Պաուլո քաղաքում կայացած միջազգային մրցույթին։ Մրցույթի հաղթողներն ու մասնակիցները Կրթության և գիտության նախարարությունից նվերներ ստացան հայկական Արմթաբեր անվանական փորագրությամբ։ Ազգային փուլի հաղթողները 2017-ին Աբու Դաբիում կայանալիք համաշխարհային հմտություններ մրցույթին, որին մասնակցում է 70 երկիր, գուցե ներկայացնեն Հայաստանը։ Աիդա Կարապետյան, Գառնիկ Մելքոնյան, Ժամը լրատվական։